Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հրավերով եւ հովանավորությամբ 2019 թվականի սեպտեմբերի 19-ից 22-ը վիրայույց թեմի երիտասարդական կառույցների 25 ներկայացուցիչ քառորյա այցով գտնվում էր մայր հայրենիքում։ Երիտասարդները խմբում ներառված էին այն պատանիները, ուսանողները եւ դպրոցականները, ովքեր ընդգրկված են եղել եկեղեցական կյանքում, կամավոր սկզբունքներով մասնակցել են թեմի տարբեր միջոցառումներին։ Նրանք ընտրվել էին Թբիլիսի, Բաթումի, Ռուսթավի քաղաքներից։ Խմբին միացան նաեւ Թբիլիսի Բուհերում սովորող ջավախքի ուսանողները։ Վիրահայ երիտասարդները ստանալով թեմի առաջնորդական տեղապահ հոգեշնորհ Կիրակոս Վարդապետ Դավթյանի հայրական օրհնությունը, թեմի երիտասարդության հարցերի բաժնի տնօրեն Տաթև Քահանա Մարուկյանի գլխավորությամբ ճանապարհ ընկան։ Մեծ նվեր է իրենց համար, որ առավել և լավագույնս ճանաչում են մայր հայրենիքը, հաղորդ են դառնում մայր հայրենիքի սրբություններին, ազգային, եկեղեցական կարևոր արժեքներին, և Թբիլիսիում, Բաթումիում, Ռուստավիում և Վրաստանի Ջավախքի տարբեր վայրերում իրենք ապրելով այս այցելությունների շնորհիվ էլ ավելի արժևորում ու գնահատում են իրենց հայ լինելը, հայ առաքելական եկեղեցու զավակ լինելը։ Երիտասարդական խումբը այցելեց իր պատմամշակութային հոգևոր նշանակության վայրերը, մոտիկից ծանոթացավ սեփական մշակույթին ու պատմությանը։ Ուխտագնացությունը ներառում էր Տավուշի, Գեղարքունիքի, Արարատի, Վայոց ձորի, Սյունիքի մարզերի և Երևան քաղաքի վանքերը և եկեղեցիները։ Հագեցած էր ուխտագնացությունը, Գոշավանք, Հաղարծին, Խորվիրապ, Նորավանք, հայ քրիստոնյա հավատքին մերձնալու, մեր սուրբերով ներշնչվելու պահեր ապրեցին երիտասարդները, հայոց տաճար մտնելիս, արտասվախարն աղոթելիս, հայցելով հինավուրց տաճարներում ամփոփված սուրբերի բարեխոսությունը։ Անկրկնելի էր 10-րդ դարի տաճար Տաթևի վանքի ազդեցությունը քրիստոնեական հավատքի ձգողականությամբ, որը ներդաշնակվել և առավել գրավիչ էր դարձել աշխարհում եզակի ամենաերկար ճոպանուղիով, դառնալով հնադարյա և արդիական անզուգական վկայություն։ Երիտասարդների խումբը այցելեց ՀՀՄ-ի կենտրոնական գրասենյակ, որտեղ նրանց դիմավորեց ՀՀՄ-ի հոգևոր տեսուչ և կենտրոնական գրասենյակի տնօրեն հայր Թովմա Վարդապետ Խաչատրյանը։ Տեղի ունեցավ նաև Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության երիտասարդական քաղաքականության վարչության ներկայացուցիչների հանդիպումը վիրահայերի հետ, որի շրջանակներում քննարկվեցին երիտասարդների համար կազմակերպած «Դեպի մայր հայրենիք» քառորյա այցի դրական կողմերը, ստացած տպավորությունները և հետաքրքրությունները։ Ծրագիրը նպատակ ունի ճանաչողական այցի միջոցով ապահովել, պահպանել հոգևոր մշակութային զարգացումը նաև հենց կոնկրետ վիրահայության նեղված, որ պահպանվի հայապահպանության նեղված։ Ամեն տարի ծրագիրը իրականացվում է, և եթե չլինեին արդյունքներ, շարունակական բնույթ բնականաբար չէր կրի։ Եվ մենք ուրախ ենք իսկապես, որ տեսանելի արդյունքներ ենք տեսնում ամեն անգամ, և այս այցերը միանշանակ ինքնանպատակ չեն, և մեզ նույնպես տալիս են հնարավորություն հասկանալու, թե ինչ է կատարվում և ինչ խնդիրներ կան նաև վիրահայ երիտասարդների շրջանակներում։ Հանդիպում կայացավ նաև Երևանի Սուրբ Աննա եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Զենոն Քահանա Բարսեղյանի հետ։ Վիրայույց թեմի առաջնորդարանը և երիտասարդության հարցերի բաժինը իրենց երախտագիտությունն են հայտնում Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը և խմբին ուղեկցող անձնակազմին երիտասարդության ճանաչողական այցի կազմակերպման և աջակցության համար։